Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից box ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Լիլիանը թե Լևոնը։ Սոնա, Սոնա կանգնի, խնդրում եմ։ Քանի ամուսնական պարանը չեն գցել վիզը, թող հանգիստ ապրի տվեն։ Դու ինձ մենակ ծավ ես պատճառել, ես ատում եմ քեզ, լսում ես, ես ատում եմ քեզ, ես իմ ամբողջ հոգով ատում եմ քեզ, Լևոնա, ատում եմ ամբողջ հոգով։ Չնեղվես, հա ամեն ինչ լավ ալինելու։ Ինձ էլ կներես, հա, որ օրոտ փչացրեցի եմ։ Ամեն ինչ լավ կլինի, չմտածես։ Էմ ջան, ես քեզ առավոտը կզանգեմ, դու գնա հանգիստ քնի։ Սերոբ, հանկարծ չնեղացնես Սոնային։ Մի անհանգստացի, ամեն ինչ լավ կլինի։ Դե լավ, զգույշ կլինեք, ես գնացի։ Դու իչի տուն միջև ավտոն գարաժ կանգնեցնեմ գամ։ Արի ստեղ խոսանք Սերոբ, ես չեմ ուզում, որ մամայինք իմանան ես ամեն ինչի մասին։ Սոնա ջան, ոչ մաման կիմանա, ոչ պապան կիմանա, իչի գնա տուն դու։ Ես ընդհանրապես չեմ ուզում, որ իրանք անհանգստանան, չես հասկանում։ Պարզա, Սոնա ջան, ես բաբշե խոսալու բան չունեմ ես թեմայով քո հետ։ Ու բաբշե եթե իրար սիրում եք, գնացեք իրար հետ երջանիկ եղեք, ի՞նչ եք տուն տունի քաղում, չի կարելի, չէ՞ սենց։ Դու ընտիկոյի գլխին ես կոտոշներ դնում են ինգերուհուտ օգտագործում, եսի մինչերը անում, սխալաս են, Սոնա ջան, վերջացրեք ես ամեն ինչը։ Սերոբ, դու լսելու հատկություն ունես։ Իզուր քեզ մի տանջի, արդարանելու ոչ մի բան չկա, ինչ կար տեսա էլի իմ աչքով, էլ ինչ ես ուզում ասես։ Դու ոչ մի բան էլ չես տեսել Սերոբ, դու ամեն ինչ սխալ ես հասկացել։ Սոնա ջան, դու քեզ հիմա այնքան ես իջացրե, որ գիշերվա հազարին խոսքի գնացել ես այգու մեջ, հարցեր ես պարզում։ Հիմա սուս մնա ու բար չխոսաս, ես էլ չեմ պատրաստվում քո վիրավորանքները տանեմ։ Ստեղ եմ, արի, լավ, շուտ արա։ Գժվել ես, Լևոն, ես ինչ բարձրա, հիմա ամբողջ գյուղը կարթնանա, էլ չեմ ասում, որ տատը սարթնանա, ինչ կլինի։
Ինչ սեքսուալ ես ես շորերով, Թամարիկ։ Հա։ Լևոն, ինչ ես անում այստեղ։ Ինչ կարևոր է, ինչ էիր անում։ Մենակ չասես, որ իմ կարոտից քունդ փախել է։ Հենց տենց էլ կա, քո կարոտից քունս փախել է։ Լևոն, հավաքի քեզ։ Մենք քաղաքում չենք, իսկ գյուղում մանավանդ այս ժամին նույնիսկ հավերը ականջներ ունեն։ Ինչ հիմա ուզում ես ասես, պետք է հավերից վախենա։ Հավերը մեզ չեն խանգարի։ Մամատ ասեց, որ քնած ես։ Մամա շատ ճիշտ է ասել։ Ես նոր եմ հասկանում, որ միչև հիմա էշի ականջին քնած եմ եղել։ Որ չեմ նկատել քեզ ու քո սերը։ Լևոն։ Լևոն։ Լևոն, բաց թող, ասեցի հերիք հավաքի քեզ։ Համ էլ քշի ստեղից գնա։ Ո՞ւր։ Ոնց հասկանում, ես քեզնից պրծում չունեմ, քշիկ ասեմ։ Լավ, ճիշտ է, չարժի գյուղացիներին տենց հաճույք պատճառել։ Սոնա ջան, ես քեզ չեմ վիրավորում։ Ես ուղղակի չգիտեմ… Ամաչում ես իմ համար, կարասել ոչինչ չասես։ Սոնա ջան, ես քո թշնամին չեմ, քուրս չեմ ուզում դու էլի նորից սխալվես։ Չեմ ուզում էլի տանջվես, էլի այդ նույն ապրումներ ունենաց, ոնց որ մի քանի ամիս առաջ ես ունեցել։ Սրոբ, խնդրում եմ, ընդամենը լսի ինձ, աղաչում եմ քեզ, լսի, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ, խնդրում եմ, լսի, լսի, ինձ փակամարից զանգեցին, ես տանը հանգիստ նստած էի, ասացին, որ Տիգրանը վատացել է ու տարել են հիվանդանոց։ Ես վախեցած տնից դուրս եմ եկել, գնացել եմ հիվանդանոց ու Տիգրանի փոխարեն հանդիպել եմ Լևոնին։ Ես ամեն ինչը Լևոնն էր կազմակերպել, ինձ խաբել էր, հասկանում ես։ Որ ասում եմ, տունտունիկ եք խաղում, հետ գայր տուն, ինձ զանգեիր։ Ես ընդամենը ուզում էի դեմ առ դեմ իր հետ խոսայի, որ վերջնական ամեն ինչ փակվեր։ Ու ինչ ասեցիր։ Խոսեցի ու ասեցի, որ կյանքում չփորձվի իմ ճանապարհին հայտնվի, որ ամեն ինչ վերջացած է, որ էլ ոչ մի բան չի կարա նույնը լինի։ Ասեցի, որ ատում եմ իրան, ամբողջակով ատում եմ, ու ուզում էի գայ, ձեռքս բռնեց, ու թարսի պես այդ պայն դու այդտեղ հայտնվեցիր Էմկայի հետ, ու ամեն ինչ սխալ հասկացար։ Ուզում ես ասես, եթե ես ու Էմկան այդտեղով անցնելուց չլինեինք, դու ի՞նչ էիր անելու, էլի քեզ նստացնելու էր ավտոնտաներ իրենց դաչա, հա՞։ Չէ, Սերոբ, ատենց բան չէր կարա լիներ, ես առաջվա Սոնան չեմ, չես հասկանում։ Ուղղակի Լևոնը վերջին ճիքերն էր գործադրում, որ ամեն ինչ ետ բերի, ուղղակի չի հասկանում, որ ամեն ինչ վերջացած է։ Ես քեզ մի բան կասեմ, պետք չտիկոր ես հենց վարվել։ Հավատա, ես չեմ անի նենց կայլ, որ Տիգրան ինքն նեղացնի, ինքը շատ լավ մարդ է։
Դավիթ։ Դավիթ։ Մեջ շուր արի։ Դավիթ, երեխեքը չեն եկել ոնց որ, իսկ դու հանգիստ պարկած քնած ես։ Գժվել ես, եկել են, ես ձենը լսել եմ դռան։ Կտծրածը քեզ չի սիրում, ինքը չի կարա քեզ սիրում, դու ես իմ սիրտը, դու ես իմ արևում, ես էլ Թամարիկ ինչ եմ սիրում, չեմ կարում սիրեմ, իմ չի, ես դժբախտ եմ, ես Անդրևը պատահական չէ, ես եկամ, որ մաքրի ու տանի քո բոլոր արցունքները, իմ բոլոր արցունքները, մենք իրար սիրում ենք, ես քեզ սիրում եմ, դու ինձ սիրում ես, Երիկա, այս ամեն ինչը չափ ունի, չափ ունի մեր տանջվելը։ Սերո։ Ամամ։ Այդ խա վախացրեցիր, ես է գիտեմ գիշերը տուն չես եկել։ Ամաջան հանգիստ թողեք, գոնելը բացվեմ, էլի միա։ Այս թույն մաշնայա, դին ասում նա, կել մոտիկ գնա։ Չէ ապե, գող չունես, կարող են մեջը մերած մարդն, չէ թիշում, կարնանը, որ ձորի բերան, տաքսի շոֆերն տպե, փողերը գողացել ու թրել էին։ Այդ ուրիշ բան էր, կարի մոտիկ անա։ Ես չեմ գալի, դու ուզում ես գնա, բայց պապային ասել են, որ Ֆերդինանդին բրախել է։ Կարող է սիգնալը միացրած լինի։ Սին տամար տատի թորը չի։ Հա էլի։
վստահ՞տ։ Այ զահրում արքես, աղջի, այդ ինչ ես անում այդտեղ, այդ ինչ ես անում, հա՞։ Տաճան, ամեն ինչ ընտիրա, մի անհանգստաց, ես հիմա ամեն ինչ կբացատրեմ։ Մորիցը պծա հիմա դու ես, ոյին դեր խաղում գլխիս, ուզում ես աչկերս կախարած մանգամ, հա՞։ Վայ սրտամեր, այ չունենամ ես քեզ, հա՞։ Վայ, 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 այդ խուժաննա քո ընտրած տղան, հա՞։ Համարի կետովա դետ ճղճղում, ասա թո ձենը կտրի, քանի չեմ հելի։ Սուս լևոն, տատսա։ Ոնս տատտա։ Ոնս տատտա։ Իչի ցած ասում եմ, իչի մազերը մեկ-մեկ պոկելու եմ, հա։ Աղջի, ինչ գալատանում ես, գնա քո այդ քաղաքներում արա։ Բայ մազին չես մտածում, ախր ես էստեղ եմ մնալու չէ։ Ես ոնց եմ, հետո այդ քնքուշի ու այն մնացած հարևանների երեսին նայելու, հը, այս սրտամեր, չունենային քեզ, հա, չունենային։ Տատի ջան, ցավը տանեմ, Թամարիկը իմ հարսնացունա, ամեն ինչ նորմալ ա, լուրջ եմ ասում, դու տենց մի ջղայնացի։ Հարսնացուտա, հա, դու ձերդ կտրի, անամոտ լակոտ, այդ հարսնացույթ բերել ես խոտի դեզերի մեջ, ես սիրիբիլի անում, հը։ Դե դու հիմա կտեսնես է տատը քու գլխին ինչ հոյին է բերելու, դե դու սպասի հիմա։ Թամարիկ, լուրջ եմ ասում, ես տատը լրիվ կադրա, ինչ առավոտ գիշերով եք է։ Տատ ճան, էդ ինչ ես ման գալիս, սպասի, դու հել է սպասի, ցածի չի ասում եմ, չես իչնում, հա, դե տես քու գլխին ինչ հոյիններ եմ բերելու, հա, չես իչնում, չես իչնում, դե սպասի, տես ինչ եմ անելու, դե սպասի դու, դե դու հիմա տես ես ինչ կանեմ, չես գալիս, հա, դե դու հիմա տես ինչ կանեմ։ Ցավը տանեմ, լսիս, հետո դու ամեն ինչ նորմալ է, իմ հարսնացունը ասում եմ, հեսա պսակվում ենք նշանում։ Դոնդոր ես էր ասում եմ, ինչ հարսնացու։ Ցավը տանեմ, լսի, մեռնեմ կյանքիդ, իմ տատի ջան, ես ինչ եմ ասում, ամեն ինչ նորմալ է, Թամարիկ դելա ուրախ, ես էլ եմ ուրախ։ Շնթը հասանելի է հետևյալ հերթակներում. Arm TV's Box ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Rostelecom-ի և Smart TV-ների միջոցով։Հեշտը իզգոյ լինելը, հեշտը որ մի անգամից բոլոր դռները փակում ենք առաջ, հեշտը իշխանություն դիրք, հարգանք պատիվ ունենալուց հետո քեզ չուլ զգալը, ես ամեն ինչ կործրեցի, ամեն ինչ, ձու կելոգը տանի, ես չեմ մեռել, լսում ես, չեմ մեռել, մի բան պետք է անեմ, որ արդարացնեմ իմ գոյությունը։ Իմ հաշվին։ Լրի երբես խոսում եմ։ Ես ոչ մի բան չեմ արել ու չեմ անի, որ քեզ վնաստամ։ Ես քո պատճառով հրաժարվեցի իմ ընտանիքից։ Բավականա։ Դեմ դու ուղակի առիթից օգտվեցիր, երբ որ իմ կայքի գործերը վատ էին, ամեն ինչ վերցրեցիր քո ձեռքը, որպեսզի քո քաղաքական հաշվի առնար տրոլինգները իմ միջոցով անես։
Կարծամ դու ինձ չես ասել, որ ազգային անվտանգությունում ես աշխատում։ Իսկ հիմա ինձ պասես տալիս Տիգրանյանին, ուզում ես բիզնես անել, հա, իմ միջոցով, ինձ օգտագործելով։ Չէ, Ծոն ջան, ես անգամ քո մոտ ոչ մի բան չի ստացվի, քո համար նոր հիմարիք գտի։ Իմ ամենամեծ դժբախտությունը այն է, որ ես քեզ սիրում եմ։ Երևի ես էլ եմ նույն ձևի դժբախտ։ Դու ստեղ փայտը ասում եմ! Ասում եմ, դուր ստեղ մեկը չեմ թողնի, դու ստեղից գնա։ Տատի ջան, խնդրում եմ, էլի հանգստացի, ցավը տանեմ, շատ եմ խնդրում։ Թամարիկ, էս տատը ինչ է անում, լրիվ 17 բալանոց ցունամի է։ Տատ ջան, կյանքս, խնդրում եմ, հանգստացի, մենք քեզ ամեն ինչ կբացատրենք։ Դու գնա աչքիցս, գնա այ չերևաց աչքից, անամոթի մեկը։ Արա դուք ինչ եք բերաններդ փացել, լը ծավոստից։ Վայ, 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 կարակ է հագերով մեկ, աղջի դու իմ մահն ես ուզում, հա, ինչ ես ուզում։ Տաճան, մահ բան, տենց բաներ չկա, հեսա գնում ենք, միատ քո ձևով ենք, տնական կարակով մեծ ձվածեղ ես սարքում ուտեմ։ Զղկոմ ուտես, կսարքեմ, բա չեմ սարքի, գրողս ուտես։ Հա, գրողը տել կուտեմ, սաղ կուտեմ, արի, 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 ինչ բերանդ ես բացել, դուրը բաց։ Պատի ջան, նստի ցավը ճանեմ։ Չեմ նստի, թող ինձ ասեմ։ Դամարիկ, դու է գնա, շուտ արա, գնա։ Թամար տատի ին գողացան։ Թամար տատի, մենք քո հետ ենք։ Աջան, մի ժղայնացի, մենք ոչ մի վատ բան չենք արել։ Ձենը կտի, ծպտունը չլի, քեզ հետ հետո խոսեմ։ Տեսար տատի ջան, քեզ թագուպես բերի հասցրի քո տուն։ Դե հիմի չի տուն մտի, Փեսա ջան, ծվաձեղան եմ ուտես։ Տատի ջան, մեծ հաճույքով, շատ շնորհակալ եմ, բայց ես գնամ, էլի գործեր ունեմ, սաղ սպասում են ինձ։ Տատի ջան, Լևոնը ուշանում է, ավելի լավ արի մենք իջնենք, թող Լևոնը գնա, հետո ոնց խոստացել էիք վերադառնանք։ Փեսաս կիչնի, ես էլ կիչնեմ, չէ, ինձ էստեղ շատ էլ լավ է։ Տատի ջան, ուզում ես ինձ խայտառական ես։ Այդ դու ես ինձ խայտառականում, բա մարդիկ ինչ կասեն, չեն ասի Թամարի տուն հյուր ա եկել, Թամարը հյուրին սոված ճամփու ա դրել, համել ինձ պիտի ասեք ինչ էիք անում Սուրիկի դեզերի գլխին։ Ուղղակի Լևոնը ինձ կարոտել էր, եկել էր տեսնելու, այդքան բան։ Եփա ցավի խնդալն եկավ, լավ, հավատացինք, հետո… Հետո էլ տաճան, որ ուշեր չուզեցինք քեզ արթնացնել, դրա համար գնացինք դաշտ։ Էս էլ լմնցավ գնաց, դե հմի, շուտ արեք իջեք ցած։ Լևոն, արի իջնենք, ուրիշ ջար չկա։ Տատի, բայց խնդրում եմ, էլի վրաս ձվածեղը ուտում եմ ու գնամ։ Հատիկ, հերեք ուղակի շատ հոգնած, այ շուտ պարկեցի, քնեցի, դու ասա, քո մոտ ամեն ինչ նորմալ է։ Հա, Սոն ջան, ամեն ինչ նորմալ է, հարմար ա չէ, որ այսօր հանդիպենք։ Հա, անպայման, բա դու հիմա ուր ես գնում։ Գործերով տեղ եի եկել, հիմա ինչ-որ մատ գործ են խոստացել, տեսնենք կստացվի թե չէ։ Ինչ գործ,
Բադասերը տիկ։ Սոնգ, այդ մասին մենք խոսել ենք արդեն։ Տիկ, ես մտածում եմ, որ ավելի ճիշտ է մենք տարկետում չվերցնենք։ Լավ չի կուրսը փոխենք։ Սոնգ ջան, հիմա հարմար չի, կհանդիպենք, ամեն ինչ կպատմեմ, լավ։ Լավ դե, քեզ հաջողություն։ Ես ոնց տարվեցի, լավ ես հաշիվ չի, նորից ենք խաղում։ Եկեք խաղանք, բայց մեկ այս անպայման պետք է հաղթեմ, ու հաղթելու եմ։ Ես մանկությունը տես հիշել։ Ինչ մանկություն, մեր ժամանակ սենց լավ գնդակներ չկային, ինչ-որ ռեզինից հիմար բաներ են։ Կունեմ անելու գոլ, ես չեմպիոն եմ։ Հագիշտիկ! Ջուրբեր, շուտ արա! Ստելլա! Ջուրբեր! Ստելլա! Հագիշտիկ! Ստելլա! Շապոխնություն զանգի արա! Ավել լավա գրկի տաննեք! Հագիշտիկ! Շուտ արա! Ստելլա! Ստելլա, դուն տաննեք! Մամ, պապայն էլ կան չէ, էլի միասին հացոտ, ընկեց կո սեղան եմ գցել։ Ինձ թվում է պապատես օրինքն իրա հաշվին արձակուրդ է վերցրել, մինչև հիմա քնածը։ Բայց ասա, որ սանաթիս տեսքը շատ լավն է։ Մնում է տեսնենք համնել լավ է թե չէ։ Մամա, կասկածում ես շատ համով է։ Սերոբ ինչի անդրամադիր, հո եմ գայ հետ չի կռվել։ Այո, մամա, ինչ ես խոսում, եմ կան շատ հանգիստ աղջիկ է, իր հետ կռվել ուղղակի անհնար է։ Դեռ նա թարցում բախներս բերել է։ Իսկ դու ինձ չես խափում, Տիգրանի հետ ամեն ինչ նորմալ էր, թե չես ասում, որ ճանանք ստանում։ Չէ, մամ, ամեն ինչ նորմալ է, հիմա տանն է, հանգիստ է, ուղղակի քեզ մի հատ խնդրանք ունեմ, որ գա մեր տուն, չասես էլի, որ գիտես դրա մասին, չեմ ուզում իրան վատ զգա։ Հա, բայց եթե չհարցնեմ, չի մտածի, իսկ ինը մի հատ ճանանք ստանում։ Ոյ, մամա, ինքը տենց տղա չի։ Դե լավ, չես ուզում, չեմ հարցնի։ Ավելավ դու սալատ փորձի, հա։ Ապրի իմ աղջիկը։ Հա, ինչ եղավ, հիմա ոնց ազգում իրան։ Դե սրսկելուց հետո հանգստացել է, բայց արդեն չգիտեմ ինչ պետք է անել, կամ պետք է հիվանդանոց պարկեցնել, կամ արտասահման տանել, չգիտեմ։ Ես զանգեցի կենտրոնի տնօրենի հետ խոսեցի։ Հա, ու ինչ ասեց։ Միակ փրկությունը ոսկրածուցի փող պատվաստումն է։ Եթե Ստելլան չկարողանա դոնոր լինել, պիտի հորը զանգենք, կանչենք։ Եթե հոր տվյալները չհամապատասխանեցին, այն ժամանակ պիտի դոնոր գտնենք։ Իսկ չեն կարող հիմա արդեն սկսել փնտրել դոնորին։ Չէ, Լիլ, այդ շատ երկար կտևի։ Ավելի հեշտ է հորը գտնենք։ Ասեմ քեզ, որ այդքան էլ հեշտ պրոցես չի դա։ Ինչի՞, ի՞նչն է պատճառը։ Ասա հասկանամ։ Ատենց հրեշնա է տերեխի հերը, թե ուրիշ գաղտիկը։ Կներեք, տղաս արտնանը մենք կգնանք, երևի ձեզ նոր աշխատող գտնեք, թե չէ սենց ես ձեզ ոչ մի բանով օգտակար չեմ կարողանում լինել։ Հիմա կարևոր է երեխայի առողջությունը։ Ստելլա, ինձ թվում է, որ ժամանակն է, որ Գարեգինին ճշմարտությունը պատմենք։
լսեք, ես պիտի գտնեմ իմ երեխային, հասկանում եք դա ինչ է նշանակում։ Հանրապետության բոլոր մանկատներում փնտրել եմ ու հիմա վերջապես պարզել եմ, որ իմ երեխուն էստեղ են բերել։ Խնդրում եմ, ասեք ո՞ր մեկն է ինքը։ Տիկին, ես այդ իրավունքը չունեմ։ Դուք հասկանում եք, հիմա նա ուրիշ անուն ազգանուն է կրում, ձեր երեխային որդեգրել են։ Հա, ես հասկանում եմ, բայց գոնե մեկ անգամ տեսնեմ ու վերջ։ Ամեն ինչ հենց այդ մեկ անգամից է սկսում։ Ախր այս սիրելի, պաշտելի տնորեն ջան, այս կինն է, չէ՞ է երեխուն ծննդաբերել։ Հա ինքը հետ երեխու թշնամի չի, թողեք մի անգամ տեսնենք ու վերջ։ Ինչ ա դա ձեզ տալու։ Երեխան 10 տարի է ուրիշին է մամա ասում, ու հանկարծ հայտնվում եք դուք։ Դուք պատկերացնում եք այդ երեխայի հոգեվիճակը։ Երեխան չի իմանա, որ ես եմ իր մայրը։ Լավ կանեք շարունակել ապրել ձեր կյանքը, երեխան ապահով ձեռքերում է։ Բայց ինչ անխիղճ կին եք։ Խոր չէ դա ինձ վիրավորել։ Չէ, մենք ձեզ չենք վիրավորում, պարզապես ձեր տղային արտասահմանում ապրող ընտանիք է որդեգրել, մոռացեք նրան տեսնելու մասին։ Ինչից ա, որ ձեր խոսքերը ընդհանրապես հավատ չեն ներշնչում։ Դուք արդեն չափն անցնում եք։ Մեզ կներեք։ Վաղ, գնացինք։ Ես Արգիշտի ծնողների մասին ոչինչ չգիտեմ։ Մանկատան ինձ ասացին, որ հենց ծննդատանն է մայրը նրանից հրաժարվել։ Իսկ հոր մասին ընդհանրապես խոսք չկա։ Նույնիսկ կասկածներ կան, որ մայրը անբարոյական է եղել։ Բայց դու ինչ ես իրա փոխարեն քեզ վատը զգում։ Ես ուղղակի չգիտեմ, որտեղ կարող են գտնել նրա ծնողներին։ Երևանի մանկատնից են երեխային վերցրել։ Հա, ճիշտ է, պետք է գնալ մանկատուն ու իրանց արխիվից սկսել փնտրել։ Գնացել եմ։ Ասել են, այսքան տարի ոչ մեկ չի հետաքրքրվել Արգիշտիով։ Չեն ճանաչում ով ա մայրը։ Գարեգին, պետք է մի բան անել։ Ես վստահ եմ, որ հենց ծննդատնից են երեխային մանկատուն բերել։ Հենց այնտեղի արխիվից էլ կգտնեք մոր հասցեն։ Չգիտեմ արդեն ինչ անել։ Ասում էի, չէ՞ որ անիմաստ է։ Աստված իմ, ես իմ երեխուն էլ երբեք չեմ տեսնի, բախ, հասկանում ես դու։ Ինչի արժանի եմ դրա պատասխանն էլ ստանում եմ։ Ալին, դու այդ տնորենի ասասները տենց սրտիդ մոտ մի ընդունի։ Նենի խապեց, գլուխը ազատեց մեզնից։ Մի հատ ուրիշ կանալ կա, ես կճշտեմ դրանով ինչ որ բան։ Ինչի պիտի խապեր, բախ։ Երեխուն որդեգրել են ու տարել են ուրիշ երկիր։ Ալին, հիշի խոսքերս, քո երեխան Երևանում է։ Խառնվեցիր իրար։ Ինքը ինչ իրավունք ունի քեզ զանգելու։ Ոնց թե ինչ իրավունք ունի ինձ զանգելու։ Ես իր ամուսնու սեփական սիրուհին եմ, կարող է շատ լուրջ հարց ունի իմ հետ քննարկելու։
Պատասխանի, ինչ չես պատասխանի։ Հանգստացի Ալինանը։ Թե ես խմում, թե սուրճ։ Ոչ են, ոչ էլեն։ Տրամադրությունը սպիչացրեցիր։ Ես սուրճ եմ խմում։ Դե, իմ ամուսին, ինչ պլաններ ունենք այսօր։ Գնամ ռեստորանի գործերով։ Լավ կլինի, դու էլ գաս։ Սպասք պետք է առնենք։ Կներես, չեմ կարող։ Նոր շեֆս կայքում խմբագրությունում ժողովը հրավերել։ Պետք գնամ։ Չէ, դու ինձ ձեռես առնում։ Բոլորովին։ Ուրեմն լսի, քեզ ինչ եմ ասում։ Դու պետք դուրս գաս այդ գործից, հասկացա՞ր։ Ատենց մուննած զուննած են չնայես ինձ։ Հլը մի ռոպե եմ կա։ Դու հաստատ ինչ-որ բան գիտես ու չես ասում, ի՞նչ ա եղել։ Որա ես էս ուր եմ ընկել։ Ուայ քու։ Չիմացա ով էր այդ աղջկան խայտառակել։ Իսկ ինչ եք կարծում, որ խայտառակ է արել։ Բայց Սիրուն ավտոյով տղան գնաց, որ խնամիքդ գալիս են։ Այդ քո ասած Սիրուն ավտոյով Սիրուն տղան, փես ասա, դե տրակ տրակվիկ։ Վա։ Լսի, քեզ ինչ եմ ասում հիմա, մի բան բեր բացենք, ես կհելնեմ տատիդ հետ էլի կխոսամ, այդ կնիկը լրիվ շարա։ Դե հիմա պատրաստվի ստիպված գնալու ենք աղջիկ ուզելու, թե չէ մեր տղային չես տեսնի։ Ես քեզ քանի անգամ ասեմ, որ ես մարդ եմ ու ինքնասիրություն ունեմ, Տիգրան, ես ապուշ չեմ, որ նույն փոսը երկրորդ անգամ ընկնեմ։ Ահա, ոնց որ գտա, ուայ ես ինձ զզվելի ա, արի ստեղ։ Տիկին ջան, վայ, զզվում եմ, զզվում։ Քեզ մի օր զանգվի ձորից են գտնելու, հերիք չի արա, տորմուս տուրիչքան կարելի է խաղալ։ Տատ չես լսում։ Տատ։ Տատ ջան, դու կենթանի ես, չէ՞։ Շնչում ես, չէ՞։ Բայց եթե ես ամեն ինչը քո ուժերից վերա, մենք կարող ենք բաժանվել։ Հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից box ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։